եթե ես չեմ գալիս Գյումրի, ապա մշտապես է դվում այստեղ տեղ ունեցող փոփոխություններին, իրոք փոփոխություններ կա։ Ամենակարևոր հանգամանքը նա է, որ ես տեսնում եմ մարդկանց մոտ ցանկություն արժեք ստեղծելու, աշխատելու, եւ մենք էլ ամեն ինչ անելու ենք, որպեսզի այդ ցանկությունը կրկնապատվի եւ եղած խնդիրները լուծվեն։ Ես երբեք չեմ ասել, որ մի տարում, 5 տարում, 10 տարում բոլոր խնդիրները լուծվելու են։ Ես ասել եմ ամեն տարի պետք է փոփոխություն լինի, ես կարծում եմ դուք էլ պետք է տեսնեք այդ փոփոխությունները։ Իսկ եկող 2-3 տարում մենք ավելացնելու ենք բոլոր տիպի օժանդակություն։